Նորմալ է, որ ուսուցիչը դասից հետո հետաքրքրվում է, արդյոք դասը հասկանալի էր։ Այո, նորմալ է։ Դա ցույց է տալիս հոգատարություն և ուսուցման արդյունավետության նկատմամբ պատասխանատվություն։ Նորմալ է, որ ուսուցիչը աշակերտին քաջալերում է, նույնիսկ երբ նա սխալ է թույլ տալիս։ Այո, նորմալ է։ Քաջալերանքը մղում է երեխաներին փորձել նորից և չվախենալ սխալվելուց։ Նորմալ է, որ ուսուցիչը հարգանքով է վերաբերում աշակերտի արտահայտած կարծիքին, նույնիսկ եթե համակարծիք չէ։ Այո, նորմալ է։ Հարգանքը ձևավորում է վստահություն և երկխոսության մթնոլորտ։ Նորմալ է, որ ուսուցիչը դասին կիրառում է խաղեր և հետաքրքիր մեթոդներ։ Այո, նորմալ է։ Ուսուցումն ավելի հետաքրքիր դարձնելը խթանում է սովորելու մոտիվացիան։ Նորմալ է, որ ուսուցիչը դասից առաջ հստակ ներկայացնում է դասի նպատակը։ Այո, նորմալ է։ Սա օգնում է աշակերտներին իմանալ, թե ինչ են սովորելու և ինչի համար։ Նորմալ է, որ ուսուցիչը իր օրինակով սովորեցնում է բարեկիրթ հաղորդակցվել։ Այո, նորմալ է։ Ուսուցիչը առաջին հերթին պետք է լինի արժեքների կրողը։ Նորմալ է, որ ուսուցիչը բարձրաձայնում է իր թույլ տված սխալը։ Այո, նորմալ է սեփական օրինակով ցույց տալը, որ սխալվել կարող են բոլորը։ Նորմալ է, որ ուսուցիչը աշակերտներին սովորեցնում է համագործակցել խմբերով։ Այո, նորմալ է։ Խմբային աշխատանքը զարգացնում է թիմային մտածողություն և հաղորդակցման հմտություններ։ Բարեվարքությունը նորմա է, ոչ թե բացառություն։